Արդեն տևական ժամանակ է, ինչ սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին օրենքը չի գործում եւ գործող օրենսդրության համաձայն մեր բոլոր քաղաքացիները, որոնք գտնվում են արտերկրում եւ քրեական հետախուզման մեջ են հայտնվել բանակում չծառայելու հետևանքով, համաձայն գործող օրենսդրության կամ միայն մեկ սցենար ենթարկվել պատասխանատվության եւ հայտնվել բանտում։ Սա էր, որ մեզ ստիպեց գտնել նոր լուծումներ, նոր տարբերակներ, առաջարկելու մեր հայրենակիցներին, որոնք ինչ-ինչ պատճառներով ժամանակի ընթացքում ընտանիքի արտագաղթելու հետևանքով եւ այլն հայտնվել են փաստորեն Սփյուռքում եւ նրանց 27 տարին լրացած, որովհետեւ մենք խոսում ենք անշուշտ բնականաբար հարյուրավոր, եթե ոչ ավելի դիմումներ եղել են 1.5 տարիների ընթացքում, առաջարկով, որ պատգամավորները գտնեն լուծում, որովհետև կրկնում եմ, արդեն 19 մարտից չկա օրենսդրություն, որը կկարգավորի սույն խնդիրը։ Հետևաբար մենք շուրջ 1 տարի առաջ հայտարարությամբ հանդես եկանք, որ նոր լուծում ենք գտնելու, որը լինելու է ինստիտուցիոնալ, այսինքն եթե կհիշեք շուրջ 10 տարի ամեն անգամ, ամեն տարի այդ վերոնշյալ օրենքը երկարաձգվում էր պարլամենտի կողմից, մենք եկանք նոր լուծումներով։ Մեր նպատակը հետևյալն է, որ մենք պետք է օգտագործենք հնարավորինս այն ռեսուրսը, որ ունենք Սփյուռքում, հնարավորություն առաջարկելով նրանց մի քանի տարբերակ։ Առաջինը, այն քաղաքացիները, որոնց 27 տարին լրացել է, հնարավ եթե իհարկե օրենքը ընդունվի, հա, խորհրդարանի կողմից, կկարողանան հետ վերադառնալ Հայաստան, վճարել 2 տարվա պայմանագրային զին ծառայողի աշխատավարձ գումարած հավելավճարներ, որը կազմելու է մեր նախնական հաշվարկներով 5-ից 5.5 միլիոն ՀՀ դրամ, որովհետև նրանց բացակայության պայմաններում փաստորեն առաջնագծում, որ իրենք պիտի կանգնած լինեին, որևէ անձ պետք է կանգնի եւ պաշտպանի հայրենիքի սահմանները։ Եվս տեղության այստեղ ոչ թե հիմքում դրված է ֆինանսական բաղադրիչը, այլ պատասխանատվությունը, որ նրանք այն ուրեմն դրույթը, որը չի ենթադրում ֆիքսած գումար, այլ 2 տարվա դա կախված կլինի հետագայում նաև աշխատավարձի բարձրացումով, այն թիվը կավելանա։ Այս պահին շուրջ 5-ից 5.5 միլիոն դրամի մասին է խոսքը։ Բայց եթե իրենք կհամապատասխանեն այն չափանիշներին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց առջև կդրեն, նկատի ունեմ առողջական իմաստով, եւ ցանկություն կհայտնեն ներգրավել զինված ուժերում առաջիկա 3 տարիների ընթացքում, զինծառայության անցնելու պարագայում հետ կստանան այդ գումարը։ Եվ երրորդ տարբերակը բնականաբար կրկին մնալն է համայնքներում, բայց մենք փոխել ենք եւ ծանրացնող ուրեմն դրույթը փոփոխել ենք, ծանր հանցագործություն է համարվելու այսուհետ, եւ ինչը նշանակում է, որ վաղեմության ժամկետները, որ օրինակ գործող օրենսդրությամբ 37 տարին լրանալուն պես գործը, քրեական գործը կարճվում էր, ըստ էության կգործի 20 ամյա ժամկետ, այսինքն մինչև 40, ներողություն եմ խնդրում, մինչև 47, սա բնականաբար ազդելու է իրենց որոշումների վրա հետագայում, եւ այսօր էլ մարդիկ, ովքեր կփորձեն այսօր խուսափել զինծառայությունից, կհասկանան, որ արդեն այլևս մինչև 47 տարեկանը փաստորեն իրենց վրա տարածվելու է այս օրենքը։ Կրկնում եմ, մի կողմից պետությունը, այսինքն մենք խորհրդարանականներս ուզում ենք հնարավորություն ստեղծել մեր հայրենակիցների համար, տալ շանս կրկին վերադառնալու եւ մասնակցելու պետականաշինությանը, մասնակցելու տարբեր ոլորտներում զարգացմանը, բայց մյուս կողմից մենք պիտի հասկանանք, որ չենք կարող այնպիսի լուծումներ առաջարկել, որով փաստորեն այսօր կխթանենք նույն արտագաղթին։ Հետևաբար մի կողմից առաջարկում ենք լուծումներ,
մյուս կողմից խստացնում ենք այդ դրույթները եւ սահմանափակումները, որպեսզի հետագայում չխթանենք, այսպես ասած, նոր արտագաղթ։ Պարոն Հայրապետյան, իսկ եթե Ոչ, կառավարության դիրքորոշումը հայտնի չէ, որովհետև շուրջ 1 շաբաթ առաջ, օրեր առաջ ենք մենք շրջանառել նախագիծը, առաջիկա 2 ամիսների ընթացքում, գիտեք, ըստ ընթացակարգերի, մենք սպասում ենք, որ նախարարությունը եւ կառավարությունը բնականաբար աշխատել ենք, բայց մեկ բան է, որ համաձայնեցում ենք տարատեսակ դրույթներ, սա այն նախագիծը չէ, որ մենք 3 պատգամավորներով միանձնյա պիտի առաջնորդենք, բայց եւ այնպես, որպես այդպիսի պաշտոնական դիրքորոշումը պաշտպանության նախարարության վստահ չեմ, որ կլինի դրական։ Պարոն Հայրապետյան, իսկ եթե իրենք Հայաստանից առաջարկում եմ մենք սպասենք դիրքորոշմանը, բացի այդ նաև խորհրդանում մենք ունենանք բազմաթիվ քննարկումներ, որի արդյունքում կայացի վերջնական որոշում։ Պարոն Հայրապետյան, իսկ եթե իրենք համեցեք, իսկ ինչու է կարծում, որ նախարարությունը խորհրդանում, որովհետև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը ամենայն հավանականությամբ որտեղ որ կա նույնիսկ գումարային որևէ լուծում, բնական է, որ պետք է ունենա իր հստակ դիրքորոշումը։ Սա նորմալ է, ամեն դեպքում մեզ համար սպասելի է այդ սցենարը։ Բոլոր դեպքերում մեր խնդիրը հարցին նայել համակողմանի, այսինքն մի կողմից անշուշտ մենք հասկանում ենք, որ պաշտպանության նախարարությունը ունի իր հստակ դիրքորոշումը, բոլորը պետք է ծառայեն զինված ուժերում, բայց մյուս կողմից փաստացի մենք մի քանի հազար քաղաքացիներ ունեն, որոնք նման խնդրի առջև կանգնած են, մարդիկ 35-33 տարեկան, ամուսնացած երեխաներ ունեն եւ գտնվում են քրեական հետախուզման։ Իսկ եթե Հայաստանից ես հստակ պատասխանելու եմ բոլորիդ հարցերին, խնդրում եմ թույլ տալ միտքս ավարտել, որովհետեւ իսկապես կարող է տարատեսակ ձևով մանիպուլացվել էս նախագիծը, թույլ տվեք ավարտեմ միտքս, վստահեցնում եմ ձեզ նախագծի վերաբերյալ բոլոր հարցերին կպատասխանեմ։ Եվ մյուս կողմից էլ խնդիր կա, որ պիտի լուծի պետությունը, եւ կա ինչ որ առումով մեզնից ակնկալիք, սա դիսկուրս է, մենք վերել ենք օրակարգ, կլսենք կառավարության դիրքորոշումը, նաեւ խորհրդանում մենք քննարկումներ կունենանք, վերջում կկայացնենք որոշում։ Իսկ եթե Հայաստանից գնացել են, բայց արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն համարվում, հաշվառված են, ապա իրենց վերաբերում է, խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության այն մեր այն հայրենակիցներին, որոնք եղել են հաշվառված եւ հայտարարված է քրեական հետապնդում։ Իսկ խոսքը նաեւ վերաբերում է միջի 27 տարին լրացած քաղաքացիներին, չէ՞ պարոն Հայրապետյան։ Տեսեք, ես ուզում եմ, որպեսզի մենք հստակ արձանագրենք մի փաստ, որ զորակոչային տարիքը չի փոփոխվել, խոսքը բացառապես մեր նախագծի մասին եմ ես խոսում։ Ես չգիտեմ այլ նախագծեր կան, չգիտեմ տարատեսակ մեկնաբանությունների տեղիք, որովհետև տվել է, ես սոցիալցիայում հետևում եմ այդ քննարկումներին, խոսքը վերաբերում է բացառապես 27 տարին լրացած մեր քաղաքացիներին, ընդդում եմ, որ այլ, սա հստակ ուզում եմ արձանագրենք, որ որևէ այլ մեկնաբանություններ չլինեն գոնե թե իմ, պարոն Բաբաջանյանի եւ պարոն Քոչայանի նախագծի վերաբերյալ։ Երբ կլինի Հայկ Սարգսյանի նախագիծը օրակարգում եւ շրջանառվի, այդ ժամանակ ես կտամ մեկնաբանություն։ Այս պահին հարկ չեմ համարում խոսել այն նախագծի մասին, որը դեռևս այս պահին օրակարգում չկա։ Ես լիազորված եմ խոսելու բացառապես այն նախագծի մասին, որը որ ինքս եմ ներկայացրել, որի վրա մենք մեր գործընկերների հետ միասին ամիսներ շարունակ աշխատել ենք, Ամեցեք, Արսեն Ջուրֆալակյանը ինչ կա ունի մեր օրենքի նախագծի հետ։ Արսեն Ջուրֆալակյանը օրենքի համահեղինակ չի, ես առաջարկում եմ շարունակել։ Դուք հարցում եք։ Հիմա, հա, շարունակեք։ Տեսեք, ես ուզենի հատ էլ հստակեցնեմ, բաղեմության ժամկետը տարիքային շեմերով կասեք, ինչ եք բարձրացրել, որ դա էլ մյուս կողմ։ Այո, եթե այսօր 37 տարին լրանալուն պես
դրական գործը կարճում է վաղեմության ժամկետի հիման վրա, ապա օրենքը ընդունվելու դեպքում նույնիսկ մինչև 47 տարեկանը ամենայն հավանականությամբ, եթե այդ դրույթը չփոփոխվի, բայց մենք պնդելու ենք, որ օրենքը համարի ծանր հանցագործություն Հայաստանի Հանրապետության զինված ուժերում պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելը, շեմը բարձրացնում ենք, այո։ Իսկ պարոն Հայրապետյան, դուք այդուհանդերձ չեք կարծում, որ նախարարության այդ մոտեցումը, որը որնավոր է լինի, դրա մեջ կամ նաև այդ ռիսկերը իսկապես անշուշտ համաձայն եմ, բայց հարգելի դրանով է պայմանավորված մեր դիրքորոշումը, առ այն, որ ասում ենք, սպասենք պաշտոնական դիրքորոշմանը կառավարության, հատկապես լիազոր մարմնի, տվյալ դեպքում պաշտպանության նախարարության, հետո կլսենք նաև խորհրդարանականներին, կունենանք համակողմանի քննարկումներ, որի արդյունքում կկայացվի որոշում։ Սա դիսկուրս է։ Ոչ, ես որպես կանոն մի բնավորության գիծ ունեմ, որպես կանոն աշխատում եմ ոչինչ չբացառել, սա ևս բացառություն չէ, բայց ես կարծում եմ, որ մենք լավագույն լուծումները գտել ենք, արդարացի լուծում։ Անհետաքրքիր է, չէ՞ ստացվի։ Պարոն Հայրապետյան, եթե Արսի Ջուփանյանի մանդատը վայր դնելու որոշումը, նախագծի հետ մի բան ասեմ, նախագծի հետ կապված այլ հարցեր չկան, սպառեցին։ Ներողություն, մեկ հարցում եմ, շատերն ասում են, որ հասարժողովի անդամը, հասկանում եք, ասում եմ, կանդրադառնան։ Ներողություն, մեկ րոպե, ես հարցում եմ, բայց նախագծի հետ կապված քննարկումները շատ էին, հատկապես նշում էին, որ նախագիծը խնդրահարույց է, քանի որ այն կարող է համարվել այլ ընտրանքային կաշառք բանակից ազատվելու։ Այս մասով ինչ կասեք, ո՞վ է ասել։ Ընդհանրապես քննարկումները, համացանցային քննարկումներում այդպես։ Ինչ մասը, ես չեմ ընկալում, այսինքն ինչ առումով է։ Այլն դա չի կարող համարվել այլ ընտրանքային կաշառք բանակից ազատվելու։ Տեսեք, եթե չլինի սույն օրենքը, այդ մարդիկ շարունակելու են մնալ քրեական հետապնդման մեջ, և կա բացառապես մեկ սցենար ըստ գործող օրենսդրության, կրկնում եմ, հայտնվել բանտում, պարզ եմ, չէ՞ արտահայտում, այսինքն կա կոնկրետ մեկ սցենար, հետևաբար մենք առաջարկում ենք մեր հայրենակիցներին տալ հնարավորություն, երկրորդ հնարավորությունը, սա է ամբողջ դիսկուրսը, և ես կարծում եմ, որ բացառապես շատ լուրջ թեմայից ենք խոսում, որ ունի բազմաթիվ ներկություններ, առաջարկում եմ գումարներ չանել նախագծի հետ կապված, որովհետև կան տարանկալումներ ու ծուրըմբռնումներ, Արուսիկ ջան, ես առաջարկում եմ թեման ավարտենք, հետո այլ թեմաների հետ կապված հումորներ կան, ավարտեցինք։ Հայրապետյան, դուք հրապարակային ապարատից եղել եք տարաձայնության Ես կարծում եմ ավելին, քան պարոն Ջուլֆալակյանը և իմ ֆրակցիայի ղեկավար Լիլիթ Մակունցը, որ ասել են, ես ավելացնելու բան չեմ կարող։ Դուք այդ հանձնաժողովի նախագահն եք, պարոն Հայրապետյան։ Խոսել եմ, իհարկե։ Մշտապես է խոսվում այդ թեմայի մասին, որ կա հակադրություն հանձնաժողովի անդամների և կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության միջև։ Այո, կա, ուրեմն, բազմաթիվ քննարկումներ, բազմաթիվ խնդիրներ, որոնց շուրջ մենք ունենում ենք զրույցներ գործադիրի մեր ընկերների հետ, և մեր վեճը բացառապես գաղափարական է։ Բացառապես, այսինքն այս իմաստով կարծում եմ, որ մեր հայրենակիցների տասնամյակներ շարունակ ունեցած երազանքները ի կատար են ածվել։ Կա առողջ աշխատանք, առողջ համագործակցություն պարլամենտի և կառավարության միջև։ Համագործակցության հետևանքով մանդատը վայր է դնում պատգամավորը։ Արդյոք սա առողջ քննարկման հետևանք է, պարոն Հայրապետյան։ Պարոն Ջուլֆալակյանը հանդես է եկել հայտարարությամբ։ Ես ինձ իրավունք չեմ վերապահի այս պահին ասել ավելին, քան որ պարոն Ջուլֆալակյանը հայտարարել է, բոլոր դեպքերում ինքս հույս ունեմ, որ այդ որոշումը կփոխվի։ Իմ կարծիքով, իմ գործընկեր Արսեն Ջուլֆալակյանի հեռացումը օրենսդիր գործունեությունից վնասում է թե ոլորտին, թե մեր հանձնաժողովին։ Արսեն Ջուլֆալակյանը եղել ու մնում է ոլորտի լավագույններից մեկը, փայլուն պատգամավոր, որ 1.5 տարիների ընթացքում ապացուցել է, և ես կարծում եմ, որ ամեն դեպքում որևէ մեկը չի շահելու, եթե պարոն Ջուլֆալակյանը դնի իր մանդատը,
բայց հույս ունեմ նաև ինքս, որ խնդիրները կկարգավորվեն եւ ինքը կփոխի իր որոշումը ամեն դեպքում։ Ես հույս ունեմ, այո, իհարկե, այո։ Ես իրեն հորդորել եմ, բնականաբար, որպեսզի վերանա իր որոշումը, կրկնում եմ, սա որևէ մեկի շահերից չի բխում, ես տխրել եմ այդ կապակցությամբ, կարծում եմ շատ շատերը եւս, ամեն դեպքում այս պահին ավելին ասել պատճառների մասին ես ինքս չեմ կարող, պարոն Ջուլֆալակյանը եթե ավելին կցանկանա խոսել, կարծում եմ ինքը ձեզ հետ կապի դուրս կգա։ Այո, ամեն ինչ հնարավոր է։ Պարոն Հայրապետյան, իսկ դուք անձամբ ինչպես եք վերաբերվում Արայիկ Հարությունյանի գործունեությանը, որովհետև վերջին շրջանում իր շուրջ այսպես բուրըն զարգացումներ են, բոլոր գրեթե բոլոր ընդդիմադիր ուժերը իր դեմ են, հրաժարականն են պահանջում։ Դե օրինակ հիմնական քննադատներից մեր գործընկերներից մեկը խոսել էր, որին ես ուղիղ եթերով կրթական բարեփոխումների շուրջ բանավիճելու առաջարկ էի արել, եւ ոչ միայն Գագիկ Սարուկյանին, նաեւ Բարգավաճ Հայաստան խմբակցության մյուս պատգամավորներին բացառությամբ 1-2-ի, բայց դեռևս չկա արձագանք։ Մենք պատրաստ ենք խոսել, քանիցս ասել եմ ինքս, որ կրթական բարեփոխումները երբեք որևէ երկրում աշխարի որևէ ծայրում հեշտությամբ չի տրվել։ Բնական է, որ այո, լինում է աղմուկ, բայց շատ կարևոր է, որ մենք խոսենք բովանդակության եւ ասելիքը հստակ վերաբերի բացառապես բովանդակությանը։ Շատ եւ շատ ուժեր, կարծում եմ, փորձում են օգտվել այս իրավիճակից, որ մեր քաղաքական թիմը գնում է դժվարին ճանապարով, այն է ռեֆորմներ, եւ թիրախավորել են գործընկերոջս եւ մոռացել են, որ մենք պետք է խոսենք բովանդակության շուրջ։ Արայիկ Հարությունյանը ունի իմ եւ մեր հանձնաժողովի, բնականաբար մեր ֆրակցիայի լիակատար աջակցությունը խորհրդարանից այս իմաստով, եւ ես կրկնում եմ, որ մենք մեր մասով առավելագույնը անելու ենք, որպեսզի առողջ քննադատությունը առավելապես լսելի լինի կառավարության համար։ Մենք այն խողովակներից մեկն ենք, որ այդ ասելիքը հասցնում ենք մշտապես տեղ, եւ բնականաբար բոլոր մեխանիզմները մենք ինքներս գործի ենք դնում, որպեսզի ստեղծենք դիսկուրս։ Ամենածանր, ամենացավոտ, ամենադժվար խնդիրների շուրջ մենք մշտապես խոսում ենք։ Ես արդեն իսկ տվեցի այդ մեկնաբանությունը։ Ինչ ահազանգ է, արդեն երկրորդ պաշտոնյանը հայտարարում ԿԳՄՍ-ի հետ ունեցած խնդիրների պատճառով մանդատը կամ պաշտոնից հրաժարվելու մասին։ Ինչ ահազանգ է։ Հստակ արդեն իսկ անդրադարձ այդ հարցին, ավելին ինչ դուք ակնկալում եք ինձնից լսել, չեմ կարող ձեզ տալ ներողություն։ Ես լիակատար աջակցություն եք հասկանում քանդիսացել, որ Ջուֆալակյանը հաստատել է չի կարող հետագայի պայքարը մտնել սպորտի ոլորտը զարգացնելու համար։ Ավելին ասել չեմ կարող։ Պարոն Հայրապետյան, հ1-ը պետք է տնորեն անդրի, դուք կարծեմ հանձնաժողովի կազմում եք, ինչ ակնկալ են, ինչ ընտրություններ տեղի կունենա։ Թափանցիկ, արդար եւ ազատ։ Առավել քան վստահ լինել, մրցակցային շատ է խոսվել։ Մրցակցային ճանոթ բարեկամ։ Հույս ունենք, որ լավ տեխնատուներ կառաջադրվեն, պրոֆեսիոնալներ, կոմպետենտ մարդիկ մեծ փորձով, եւ կլինի իսկապես լուրջ մրցակցություն, որի արդյունքում կընտրվի լավագույնը։ Ինչ վերաբերում է ծանոթ բարեկամի, տեսնենք, ժամանակը ցույց կտա, դուք ինքներդ էլ կհամոզվեք, որ մեր ուրեմն մոտիվացիան մղումները բացառապես հանրայինում ունենալ պրոֆեսիոնալ կառավարիչ։ Օրինակ եթե ասեմ ոչինչ, այո, ակնկալում ենք լուրջ որակական փոփոխություններ։ Պարոն Հայրապետյան, շրջանառվում է Հովհաննես Մովսիսյանի անունը, դուք ինչ կասեք այս մասին։ Առանց մեկնաբանության, ժամանակի ընթացքում ինքներս էլ կիմանանք, թե ինչ հայտեր ունենք, հետո նոր կտամ մեկնաբանություն։ Շնորհակալ եմ։